Հիմա սենց քեզ մի հատ փոքր լայֆհակի նման բան եմ ասում, դու դա կանես ու ստրելկայի ուղղությունը արդեն ինքնըստինքյան դրանով կտաս։ Վերցնում ես բաց գույն սֆերաներ, կյանք ջան, ու տափակ վրցի։ Այստեղից արավ ջան գիծ ես տալիս։ Նենց որ դու տեսնես։ Սյուրմա գծելու ժամանակ ունենք երեք վրձին, որ հարմար է օգտագործել։ Սկսնակներն օգտագործում են հիմնականում սենց բարակ, թեք կտրվածքով վրձին։ Վերցրեցիր, դրեցիր ստեղ առանձին, 1, 2։ Սրում ենք, որ գնդիկներ չլինի։ Պրոստը սրեսա։ Բացում ենք, նայում ենք ներքև։ Ստեղից կոպը բարձրացնում ես։ Վերևի ու ներքևի կոպերի բաժանման կետն ես տեսնում։ Այս կետիկից սենց փոքր գիծ ես տանում դեպի դուրս։ Այստեղ ծայրից սենց դնում ես, մի փոքր կարաս ձգես, եթե կարիք կա, ու դնում ես գիծ։ Վերցնում ես մաքուր, տափակ վրձին ու այս ծայրից ձգում ես։ Փակ աչքի վրա սյուրմա չենք գծում։ Նայում առաջ, նայ, սուր ծայրը վրձնից նայում ա վերև, բութը դեպի ներքև։ Եթե կարիք կա, կարաս քեզ սենց մի փոքր օգնես, մի փոքր ձգես, բայց շատ է չէ։ Ու ահա, առաջից նա բարձրացնում ես այստեղից, բացում ես ընդհանուր մակերեսը, կյանք ջան, ու սենց տպտպացնելով լցնում ես։